Կանգնեցնում, նկարահանում, նորից բերում, նորից նկարանում, բայց դա դեռ չի եղել ցավտանում։ Գուրը չի աշխատում, կրանը կրակած է, գլխի վերևի մասում ինչ որ երած է։ Մարդի վիճակը հավոր է։ Ինքը ձեր վնասվածքներ է ունեցել, թե ամբողջը այս բոլոր վնասվածքները։ Ես ես լրիվ ընդեղ ա եղել, ինչքան դեղ ա եղել, այդ մարդը ես կարգի չի եղել ցավտանում։ Ահա որ վիճակ։ Այդքան կարում է։ Այստեղ ոչ Ինք վախեցած է, ինքը թե, ինքը պարզացում է, որ ինձ ցեմենտին պարկեցրել են, ինչ-որ աղը լցրել են, վրեն պարկեցրել են, տանջել են, ահա որ վիճակը։ Ինքն է ասում, հա։ Ինքը այդքան է ասում, հա։ Ճանաչված ես։ Մենակ ինձ ճանաչում, ոչ մեկը չի ճանաչում։ Էլ ինչ ասում։ Իրա տունը չի ճանաչում։ Չէ, չէ, չի ճանաչում։ Իսկ էլ ինչ ա պատմում։ Պատմա, որ ծեծել են, սրսկել են, էլ չի։ Չի ասում, ի՞նչ են սրսկել, չգիտի։ Չգիտի, չէ, ոչ մի բան։ Մենակ ասում են վառել են։ Վերի մասը վառել են, սրսկել, բայց թե ինչ է մնա։ Հեսա այ հավոր վիճակ է, չի կարող ասել։ Ահա որ ինձ։ Ինքը նայ նոր բայց։ Ինքը վիճակի ինչ է։ Դուք մատ կախատեսումներն եք, հա։ Հա դե որտե նայում եք։ Ինքը 77 լրացել է։ 37 թիմն է, հայ։ Նոյեմբերի ժամը։ Չէ, օգոստոս 15-ին։ Ահա, դե 77-ը մեջ է։